Կասես ինձ, Մենջ, երբ որ Մարջին ներառեցիք ձեր այդ կոմեդիայի ժանրի մեջ, արդյոք դու կոնկրետ սպասում էիր, որ նրա կերպարը կարող է դառնալ առանձին գործող անձ? Ես չեմ թերացնում որևէ մեկիդ, գժվում եմ բոլորիդ համար միասին ու առանձին առանձին։ Բայց Մարջը իր գրական հայերենով ու իր մի տեսակ հիստերոիդ այդ կնոջ կերպարի ձևավորմամբ շատ ուրիշ ակցենտ բերեց ու Գոքորի հետ իրենց տանդեմը շատ քաղցր էր։ Ուրեմն Մարջին բերել ենք ընդամենը մեկ եթերաշրջանի համար։ Նախնական։ Սկզբից։ Հա։ Չէ, ոչ թե նախնական, տենց էր պլանավորած։ Լավ։ Մի եթերաշրջան լինում է ու էլ չի լինում։ Մարջը տունը հանձնում է ու գնում է։ Տունը հանձնում է ու գնում է, օրինակ, ինչ որ sense մի հատ պատմություն։ Ինքը այնքան արագ սիրվեց ու այնքան արագ ինտեգրվեց թե կոլեկտիվի, թե ամեն ինչի մեջ։ Հա, իմիջիայլոց ասեմ, իմ մոտ sense մի հատ էս նաև բզիկ կա այդ առումով, կապ չունի մարդը ինչքան տաղանդավոր է, ով է, վաստակավոր է, ժողովրդական է, եթե ինքը չի ինտեգրվում կոլեկտիվում, ինքը պետք է չլինի այդտեղ ուղղակի, որովհետև ինձ պետք չի մարդ, որը մթնոլորտը փչացնում։ Մենք դրան ասում ենք կարճ մի բառով՝ տհաճ մարդիկ հաճելի չեն։ Տենց շատ եմ հանդիպել տենց դեպքերի, որ օրինակ, այս մեկը շատ լավ կլիներ, ահա, օքեյ, համաձայն եմ, այդ մեկը լավ կլիներ, արի այս մեկը թող 30% ավելի վատ լինի, բայց ինքը մթնոլորտը պահի։ Մի խոսքով, Մարջը երբ որ եկավ, ես Մարջին շատ ավելի շուտվանից եմ ճանաչում, ես Մարջին ճանաչում էի Բազեից, որտեղ, լսի, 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 որտեղ Մարջը Հոկտեմբերյանի ջոկատով եկել էր, ու ես այդ ժամանակ, չգիտեմ, ինչ որ մրցույթներ էր լինում, ես, Թութուշը, Զառան, Հայկոն, մենք ժյուրի էինք, Սյուզաննա Մարգարյան եւ այլն եւ այլն, ու Մարջը հաղթեց դա։ Ես Մարջին այդ ժամանակ ես Հայ TV-ում էի աշխատում, Մարջին ասեցի, դա 2001 թիվն է, 2 թիվն է, ինչ որ մոտավորապես այդ ժամանակներն է։ Ես դրանից հետո Մարջին հրավիրեցի մեզ մոտ Հայ TV։ Երևի 3։ Կարող է 3։ Մի խոսքով այդ ժամանակահատվածներն է, որ Մարջը վարի հաղորդում, Մարջը եկավ, փորձեց ու վախեցավ։ Ասաց, ես վախում եմ, ես չեմ կարա, այդտեղից ես Մարջին էլ չեմ տեսել, հետո արդեն սերիալները, որ դե Մարջը անդադար լացում է, հուզվում է, բա ես անում են անում, ես կողմ եմ յուրաքանչյուր տեսակի էքսպերիմենտին, այսինքն եթե միշտ ավելի հետաքրքիր է, երբ որ մի մարդ անում է նենց բան, որ իրանից չես սպասում։ Այսինքն եթե հիմա Մարջը գար մեր մոտ էլ սկսեր լացել, կասեի, նորմալ է, հիմա այս աղջիկը այնտեղ էլ է լացում, այստեղ էլ է լավ լացում, կամ այստեղ էլ է իրա կերպարը, դրամատիկ կերպարը, կամ եսի ինչը։ Ինձ այդ перевоплощение-ն շատ հետաքրքիր էր, ինքը ոնց կլինի կոմեդիայի մեջ։ Ու մեծ խոսքեր չլինեն, երկար ժամանակ ինքը մինչև այսօր շատ մարդկանց համար, հիմա դա լավ է թե վատ, չգիտեմ, Տիկին Թամարան է։ Ինքը Տիկին Թամարան է։